Պամբայաթյան, երկում ստեղծված ծանրներ քաղաքական իրավիճակում ինչպիսի լուծում, հանգուցալուծում եք դուք տեսնում։ Իսկապես երկրում բավականին ծանր ու շատ անդուր վիճակ է, եւ ասենց երբեմն նույնիսկ ասենց մտածում ես, այս ինչ հետընթացա ու անելանելի ինչ որ մի վիճակ։ Երբեմն նույնիսկ ոնց որ ասած հույս էլ չի մնում ոչ մի բանի, որովհետեւ ինչքան մարդկային բացասական դրսևորումներ կան, մենք ամեն օր տեսնում ենք, եւ ոչ մի դրական դրսևորում, ոնց որ բացասականի պայքար գնա, կռիվ գնա, թե սատանեքից որ մեկը պետք է հաղթի։ Ես շատ վատ եմ դա ընդունում, ես ձեզ ասեմ, որ լուծումն էլ մի տարբերակ կա, իմ կարծիքով թաք մի տարբերակ կա, մենք պետք է բոլորս ազգովի դրա վրա տրամադրվենք, սա պետք է անպայման ստանա քաղաքական լուծում, քաղաքական լուծում, ուրեմն բանակցությունների, դա չգիտեմ ինչ, անպայման, այլ ձևով մենք կընկնենք մի մեծ կռվի, պատերազմի, մի այլանդակության մեջ, որը վերջնականապես մեր գույության վրա վերջակետ կտնի։ Գիտեք ինչ, ես ձեզ մի բան ասեմ, բոլոր գեղեցիկ խոսացողների մեջ, արտասի մեջ էլ ինչ որ մի հետաքրքիր բան կա, բայց ընդամենը դա խոսք է, որը ինչ որ իրականում տեսնելը շատ բարդ է, եւ խոսացողները շատ են, գործանողները նեին ավելի լավ կլիներ, ես չեմ ասում պարապ սարապ, մի հատ լավ հայկական խոսք կա, ուզում եմ անպայման ասեմ ու կասեմ, պարապ սարապ ամբողջ քաղաքում զվրնում են, ոչ մի գործ չի արվում, ու այն կարևոր հատկությունը, որը Աստված մարդու վրա դրել է, որ նա ստեղծագործաբար իր կյանքը կառուցի, այստեղ ստեղծագործաբարը ընդհանրապես ապալել են եւ փոխարինել են միայն զվրնելու ու զարզակության վրա, ես ոչ մեկին էլ չեմ բանանում ոչ մի տեսակ, բայց ասեմ, բոլորի ասածի մեջ էլ ինչ որ մի կորիզ կա, թե եթե մի կորիզ կա, միացեք իրար եւ միայն բանակցեք, հասկացեք ինչ եք ուզում։ Հիմա անդիմությունը փակել Բաղրամյան պողոտան, Դեմիրճյան փողոցը, այս անդիմության գործողությունները դուք ինչպես եք գնահատում, արդյոք այն կհաջողի, ինչ իրավիճակը, ինչպիսի ընթաց կարող է ստանալ, դուք ինքներդ ինչպիսի վտանգներ եք տեսնում մեր երկրի անվտանգության համար։ Ես ընդհանրապես, երբ որ կարգ ու կանոնի խախտում է գնում, դրա մեջ լավ բան չեմ տեսնում ոչ մի անգամ, դա դառնում է արդեն սովորական, հետո ավելին ու վերջում էլ դառնում է ընդհանուր իրենց ցանցագործություն, այդպես չի կարելի։ Կարգ ու կանոնը, որը դրված է քաղաքում, մեր երկրում, մենք պարտավոր ենք օրինական պահենք, եթե մենք զգում ենք, որ սա մեր երկիրն է ու մենք երկրի քաղաքացի ենք, իսկ եթե մենք չենք զգում դա, մենք մեծ հաճույքով ուզում ենք դա անպայման քանդենք, ինատու ինչ որ մեկի աչքը հանելու համար, ինչ որ մեկին հանելու շպրտելու համար, այսինքն մենք պատրաստ ենք պատերազմը լավ ցույց տվեց, մենք պատրաստ ենք նույնիսկ մեր հայրենիքը ծախսենք, հասկանում ես, մենակ թե մեկի աչքը հանենք, ու ես դրա մեջ լավ բան չեմ տեսնում, շատ վատ բան կա, ու դա ասում եմ մեր ազգի անունը չեմ ուզում տալ, ես մեր ժողովրդի բավականին մեծ հետընթացի մասին, շատ վատ բան է դա, ես դա շատ բացասական ձևով եմ նայում, եւ համարում եմ, որ կարգ ու կանոնը չի կարելի խախտել, որովհետեւ այդ կարգ ու կանոնը նրա համար է, որ վերջը մենք ապրենք, որ մեր երեխեքը գնան դպրոց, որ թոշակառուները իրենց թոշակը ստանան, եւ դա քաղաքական շարժերի բացարձակ այդ մանիպուլյացիա է, ես չեմ սիրում այդպես բաներ, մանավանդ երբ որ այդ տարածքը մի անգամ անցել եմ ու տեսել եմ, դա ինչ որ ոչ թե բողոքի տարածք է, չեմ իմանում, չեմ իմանում այդ ինչ տարածք է, ուտել խմելու չգիտեմ այդ ինչ տարածք է, իմ վրա ոչ մի ազդեցություն չգործեց, ոչ մի ազդեցություն, ես համարում եմ, որ լուրջ մարդիկ լուրջ գործով են զբաղված, ոչ թե ինչ որ սենց այդպիսի բաներով, ու ոչ մեկի արածը չեմ ընդունում, ուզում է դա լինի կառավարությունը, ուզում է լինի չգիտեմ ընդդիմությունը, չնայած մենք ոչ ընդդիմություն ունենք, ոչ էլ այնտեղ որ նայում ես ոնց որ ինչ որ մի ասենք եթերային կառավարությունը չենք էլ հասկանում, չեմ հասկանում ես ինչա կատարվում, ու դա լավ չի, ես չեմ ընդունում դա, ու ոչ մի անգամ չեմ գնահատում, երբ որ ուզում են ընդհանրապես մենք պետք է սովորենք մի քիչ օրինական ապրենք, օրենքը մեզ համար պետք է լինի ամենը կարևորը, ու պետք չի ամեն ինչ քարուքամ դանել, չգիտեմ ինչ որ մեկին մի բան հաստատելու համար, օրենքով արեք պայքարեք, ամեն ինչ կա ձեռքներից ու ամեն ինչ կարա կանեք, անօրինական ոչ մի բան չեմ ընդունում, ես օրինապաշտ
քաղաքացի եմ եւ համարում եմ իմ երկրի համար ամենակարևոր բանը, որ ես կարամ անեմ, օրինական կյանքով ապրեմ եւ օրենքը հարգեմ։ Հարգեմ իմ երկրի բոլոր ատրիբուտները, կարևորագույն ատրիբուտները, թե ինչ կարելի։ Այդ ամեն մեկը կարա, ինչ ասես խոսում են, ինչ ասես անում են, ամեն մեկը արդեն խելքին ինչ փչում է ասում է, բոլորին կարա հայհոյի, ամբողջ ազգին կարա ասի, դուք բանի պետք չեք, դուք գողարակ օգնի չեք, նստեք լաթեք, գերեզմանից դուրս չգաք, դուք ուզում եք դուրս գաք գերեզմանից։ Այդ ինչ բաներ է, այդ ինչ այլանդակություն է, այդ ինչ այլասերվածություն է, այդ այլասերվել է նշանակում, ես ձեզ ասեմ, որ իմանաք, այլասերվել այսինքն ընդունել կյանքի ամենավատ բաները ու գնալ դեպի այդ վատը, փոխանակ դուրս գանք այդ վիճակից, փոխանակ հաղթահարենք այդ վիճակը, փոխանակ փորձենք անցել, շրջանցել, ներկս մյուսի ինչ-որ ձևով ներենք ու քիչ էլ գոր դրանք, որ մենք քրիստոնյա ազգ ենք, որտեղ ոչ իրար սիրում ենք, ոչ էլ ուզում ենք իրար ներել, այդ շատ վատ բան է։